Աշնանային բերանում հալչող շատ համեղ թխուկ ենք պատրաստում։ 1 գավաթ թեյ, 1 կտոր թխվածք եւ լավորված սկիզբը ազդարարված է։ Այս նրբահամ խմորեղենը թխելու համար հատուկ խոհարարական հմտություններ պետք չեն, ընդամենը 30 րոպե եւ պատրաստ է։ Առանձնացնում ենք 3 ձվի սպիտակուցները եւ դեղնուցները։ Անհրաժեշտ է նաեւ 50 գրամ կարագ, 3 ճաշի գթալ շաքարավազ, 4 ճաշի գթալ մածուն։ Մածունի վրա ավելացնում ենք կես թեյի գթալ սոդա եւ մի լավ խառնում ենք, որպեսզի սոդան ակտիվանա։ Քանի որ այս թխուկը պատրաստվում է ջեմով, այդ պատճառով խմորի մեջ շաքարավազ շատ քիչ ենք օգտագործում, որպեսզի չափից շատ քաղցր չստացվի։ 4 լիքը ճաշի գթալ ալյուր եւ վանիլային շաքարավազ, ահա անհրաժեշտ բոլոր բաղադրիչները։ 4 ճաշի գթալ ալյուրը կշռում է մոտ 140 գրամ, սա հստակ լինելու համար։ 3 ձվի սպիտակուցները շատ լավ հարում ենք մինչև զանգվածը փրփրի, այնուհետև քիչ-քիչ ավելացնում ենք 3 ճաշի գթալ շաքարավազը եւ դեղնուցները։ Սիրելիներս, ինչպես տեսնում եք, բաղադրատոմսի մեջ օգտագործում է շատ քիչ մատչելի բաղադրիչներ, իսկ արդյունքը ստացվում է գերազանց։ Որքան արագ պատրաստվում, նույնքան արագ էլ վերջանում է, քանի որ ստացվում է շատ համեղ, խորհուրդ եմ տալիս անպայման փորձել։ Ավելացնում ենք մածունը սոդայի հետ, հալեցրած կարագը, վանիլային շաքարավազը եւ շարունակում ենք հարել։ Այնքան փափուկ ճկվող բիսկվիթի շերտ է ստացվում, որ դրանով կարելի է անգամ ռուլետ փաթաթել։ Ալյուրը պարտադիր մաղում ենք, որպեսզի այն հագեցնենք թթվածնով, մի լավ խառնում ենք եւ վերջ, խմորը պատրաստ է, հեշտ եւ արագ։ Սիրելիներս, եթե առաջին անգամ եք միացել հայկական խոհանոց ալիքին, խնդրում եմ բաժանորդագրվեք եւ սեղմեք զանգակ կոճակը։ Հայկական խոհանոց ալիքում կգտնեք շատ համեղ եւ հետաքրքիր բաղադրատոմսեր։ Թխում ենք նախապես 180 աշճանտակացված ջեռոցում մինչև երեսը գեղեցիկ կարմրի, օգտագործում ենք յուղաթուղթ։ Եթե վստահ չեք, որ յուղաթուղթը բարձր որակ ունի, վրան մի փոքր ձետ տարածեք։ Բարակ շերտով տարածում ենք եւ ուղարկում ենք ջեռոց, տապակի չափը 30-40 սանտիմետր է։ Տեսեք ինչ փափուկ եւ ճկուն շերտ է ստացվել, ծայրերը հեռացնում ենք փշրանք պատրաստելու համար։ Բիսկվիթի շերտը կիսում ենք եւ ձևավորում ենք թխվածքը։ Պետք է նաեւ մոտ 200 գրամ ցանկացած տեսակի ջեմ, ես օգտագործում եմ ծիրանի շողշողուն շատ համեղ ջեմ։ Ծիրանի ջեմը պատրաստված է կորիզներով, այն լրացուցիչ համ կհաղորդի մեր աշնանային թխուկին։ Հագեցած համ ստանալու համար կարող եք օգտագործել ընդեղեն, նուշ, ընկույզ կամ պնդուկ։ Ձևավորում ենք շերտ ջեմ շերտ հերթականությամբ, վերջում ավելացնում ենք փշրանքը։ Ինչպես տեսնում եք, հասանելի բաղադրիչներով պատրաստվող, շատ ջանք չպահանջվող խմորեղեն է։ Այսօր էլ կատարյալ փափուկ ու համեղ աշնանային նման խմորեղենի բաղադրատոմս։ Դուք էլ փորձեք պատրաստել այս տարբերակով, սնվեք առողջ եւ եղեք օրհնված։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։